Երբ մի մասկը մտնում էր նկարահանման տաղավար, իսկույն զգացվում էր նրա անհատականությունը և մեծությունը։ Տեսնելով ինձ նա ասաց. «Եթե իմանայի, որ այսքան երիտասարդ ես, երբեք չէի համաձայնի լուսանկարվել»։ Ես ուզում էի նրան պատկերել իր բոլոր կնճիրներով, քանի որ դա մարդու պատմություն է, առանց ինչ-որ նորաձև կեցվածքների։ Ես խոշոր պլանով լուսանկարեցի նրա բոլոր կնճիրները, նրան դուր եկավ, որ չեմ փորձել արհեստականորեն երիտասարդացնել իրեն։ Ինչի համար, նա այդպես էլ հիանալի տեսք ունի։ Իմ անունը Ռոման Վարլամով է, ես լուսանկարիչ եմ, ծնվել եմ Ղազախստանում և արդեն 2.5 տարի ապրում եմ Նյու Յորքում։ Այսօր նկարահանելու ենք Էլլե ամսագրի համար, թոփ մոդելներ Օդետի և Լիա Պավլովայի մասնակցությամբ։ Прямо просто делай движение. Фотографией я начал заниматься лет 12. То есть моя сестра. Լուսանկարչությամբ սկսել եմ զբաղվել 12 տարեկանից։ Քույրս սովորում էր Օմսկում և հանգստյան օրերին հաճախ էր գալիս Պետրոպավլովսկ։ Նա ուներ փոքր թվային ֆոտոխցիկ, որը ինձ շատ էր հետաքրքրում, բայց նա արգելում էր ձեռքնալ, քանի որ փոքր էի։ Երբ նա պարկում էր քնելու, ես ծածուկ վերցնում էի ֆոտոխցիկը նրա պայուսակից։ Մի օր միշտ բոլորը քնած էին, ներկերից նատյուրմորտ պատրաստեցի և լուսանկարեցի, և այդ պահին այդ գիշեր հասկացա, որ դա ինձ սաստիկ դուր է գալիս։ У меня вот именно в тот момент, в ту ночь, произошел какой-то щелчок в моей голове, что мне это безумно нравится. В школе у нас, если у меня стоял выбор идти куда-то в клуб... Դպրոցում ընկերներս գնում էին ակումբ կամ հավաքույտների, իսկ ես նախընտրում էի ֆոտոշոփով զբաղվել։ Ես երախտապարտ եմ ծնողներիս, որ ինձ հնարավորություն տվեցին անել այն, ինչ ցանկանում եմ, քանի որ մայրս դառը փորձ ուներ։ Նա փոքրուց սիրել է արվեստը, սակայն ծնողների հորդորով դարձել է մանկավարժ։ Սակայն դա այն չէր, ինչով կցանկանար զբաղվել կյանքում։ Это не то, чем бы она хотела заниматься в жизни. We will check the lights. У нас в Петропавловске был конкурс «Фотополигон». Там были прям очень хорошие фотографы. Մեզ մոտ Պետրոպավլովսկում կազմակերպել էին ֆոտոպոլիգոն մրցույթ, որին հիմնականում մասնակցում էին պրոֆեսիոնալ լուսանկարիչներ։ Ես այն ժամանակ 15 տարեկան էի։ Հարկավոր էր որևէ հետաքրքիր գաղափար, որը մարդկանց կգրավեր։ Ես մտածեցի ստեղծել մոդել, որը ներկում է ծառերը եւ տերևները։ Деревья и листья деревьев красками. Я хотел сделать венок. Ну как понимаешь, денег-то у нас особо нет. Հարկավոր էր ծաղկե պսակ պատրաստել, բայց բավականաչափ գումար չունեի։ Հիշում եմ, թե ինչպես երեկոյան մի մեծ պարկով գնացի ռուսաց լեզվիուս ու չիստուն, քանի որ նրա պարտեզում ծաղիկներ էին աճում, եւ քաղեցի բոլոր ծաղիկները։ Такие огромные. Эти все цветы просто вырвал себе. Мы сделали огромный венок из вот этих. Մենք այդ ծաղիկներից պատրաստեցինք հսկայական ծաղկե պսակ, որը կարծես աշունն էր մարմնավորում։ Ամենահետաքրքիրն այն է, որ ախմբում հաղթող ճանաչվեց Դամիր Ժուկենովը, որ այժմ Մոսկվայի լավագույն լուսանկարիչն է և նկարահանում է բոլոր աստղերին, իսկ Բ խմբում հաղթեցի ես։ Я думаю, ну нужно идти в издательство, записываться на собеседование. Հետո որոշեցի գնալ հրատարակչություն հարցազրույցի։ Ընկերներս մտածում էին, որ խենթ եմ, իսկ ես պարզապես զանգահարեցի և հարցրեցի, կարող եմ գրանցվել հարցազրույցի համար։ Այդ ժամանակ հրատարակիչը Օլգա Տրեֆիլովան էր։ Ինձ գրանցեցին և երբ գնացին, նա ինձ հարցրեց, թե ինչու եմ եկել։ Типа привет, ну типа в плане что пришёл? А я, что знаешь, с папкой показываю себе. Ես ցույց տվեցի աշխատանքներս։ Այդ ժամանակ արդեն ունեի Vogue Italy ամսագրում տպագրված աշխատանք։ Ես այն ցույց տվեցի նրան ասելով, որ դա իմ աշխատանքն է։ Ի դեպ, միշտ ստիպված եմ լինում ցուցադրել իմ գործերը, նույնիսկ հիմա, որպեսզի մարդիկ ինձ լուրջ ընկալեն։ Я показал свой портфолио, но она говорит типа, что ты хочешь? У нас фотограф есть. Ես ցույց տվեցի իմ պորտֆոլիոն եւ նա ասաց. Իսկ ինչ ես ուզում? Մենք արդեն ունենք լուսանկարիչ։ Ես խնդրեցի գոնե մեկ հրապարակման հնարավորություն տալ ինձ։ Նա համաձայնվեց մեկ էջ տրամադրել SQR հեղինակավոր ամսագրում։ Նրանք ինձ անմիջապես չվերցրեցին։ Ես պարզապես անվճար աշխատում էի այնտեղ, քանի որ դա ինձ հետաքրքիր էր։ Ոստի я бесплатно приходил, сдавал, потому что мне это было интересно. Они уже видели, что я прихожу вовремя, я делаю это всё в срок. Նրանք տեսնում էին, որ երբեք չեմ ուշանում, ամեն ինչ անում եմ ժամանակին։ Ի վերջո ինձ աշխատանք առաջարկեցին միանգամից 6 ամսագրերում։ Երջանկությունից 7-րդ երկնքում էի,
Շատերը կարծում էին, որ լավ կապեր ունեմ, այլապես ինչպես է հնարավոր 18 տարեկանում աշխատել հայտնի ամսագրերի համար։ Հնարավոր է, եթե իրոք ցանկություն ունես։ Չես կարող կանխատեսել, թե որտեղ եւ ինչ կստացվի, բայց եթե իսկապես հավատում ես քո մասնագիտությանը, ճակատագիրն ինքը քեզ կուղորթի։ Можно, если ты реально хочешь, ты не можешь предугадать, где тебе что-то подвернётся, но если ты действительно веришь в свою профессию, судьба сама тебя будет толкать. On the right. Maybe more. У меня была очень хорошая зарплата. Ты меня знали, что я хороший фотограф. Ես շատ լավ եի վարձատրվում։ Ինձ ճանաչում էին որպես լավ լուսանկարիչ եւ միշտ մեծածավալ աշխատանք էի կատարում։ Եվ այդ անհոգ միապաղաղությունը ինձ ամենից շատներ անհանգստացնում։ Ես չէի ուզում լճանալ եւ դառնալ այնպիսի լուսանկարիչ, որը միշտ նույնատիպ գործով կզբաղվի, կվարձատրվի, հետո ընտանիք կկազմի։ Ես ավելին էի ուզում։ Երբեք չեմ համարի, որ հասել եմ գագաթնակետին եւ այլևս աճելու տեղ չունեմ։ Այդուհանդերձ զգում էի, որ իմ աշխատանքը այնքան էլ հետաքրքիր չէր, ինչպես նախկինում, եւ որ ժամանակն է ինչ որ բան փոխելու համար։ Ինձ անդրաժեշտ էր կտրուկ փոփոխություն, եւ ես այն ստացա։ Пинок под зад получить, я его получил очень большой. Пинок под зад. Ես եկա Նյու Յորք եւ հայտնվեցի բոլորովին այլ աշխարհում, որտեղ ամեն ինչ նոր էր ինձ համար։ Խոսքը նորաձևության, արդյունաբերության մասին չէ, այլ թե ինչպես է համակարգը աշխատում այստեղ, մարդիկ ինչ մտածելակերպ ունեն։ Առաջին երկու շաբաթների ընթացքում ես ընդհանրապես ոչ ոքի չէի կարողանում հասկանալ, թեև ավարտել էի համալսարանը եւ լավ անգլերեն գիտեի։ Իմ աշխատանքի ընթացքում 3 անգամ մոդելները ուշագնաց են եղել, քանի որ նկարահանումից առաջ ոչինչ չէին ուտում։ Հարկավոր է նախապես լավ սնվել։ Մենք շատ ուրախալի ենք այդ առումը, որպեսզի այդպիսի դեպքեր այլևս չլինեն։ Люди могут сказать, что я уехала там, например, предал родину. Մարդիկ կարող են մտածել, որ հեռացել եմ հայրենիքից եւ դավաճանեմ, բայց դա այդպես չէ։ Ես հիմա էլ շատ բան եմ անում Ղազախստանի համար նորաձևության առումով։ Արտասահմանում աշխատող արվեստաբանները այս կամ այն կերպ ներկայացնում են իրենց երկիրը։ Օրինակ, May Musk-ի հետ ուղիղ հեռարձակման ժամանակ խոսում էինք Ղազախստանի մասին։ Եթե ստեղծագործ ուղի դառնչվում է հայրենիքի հետ, կարծում եմ բացարձակ էական չէ, թե որտեղ ես ապրում։ Совершенно не важно, где ты это делаешь. Америка, Вашингтон.